Շաբաթը բոլորս տոնում ենք հաղթանակի օրը։ Այսօրը յուրահատուկ խորհուրդ ունի իր մեջ, քանի որ միավորում է մեր պապերի և ծնողների հաղթանակը։ Թերևս սա լավագույն առիթն է զրուցելու հաղթանակի հետ կապված ընկալումների և այդ ընկալումներում տեղի ունեցող փոփոխությունների մասին։ Վերջին երկու տարիների ընթացքում բավական հաճախակի են դարձել քննարկումները Արցախի, արցախյան հակամարտության արժեքի ընկալումների վերաբերյալ։ Հաճախ է խոսվում բանակի կարևորման, բանակի ուժեղացման, զինվորի կյանքի պայմանների բարելավման մասին, բայց դրան զուգահեռ ականատես ենք լինում Արցախյան պատերազմի հերոսների հեղինակազրկման, արժեզրկման։ Հաճախ խոսում են ապրիլյան պատերազմում տարած հաղթանակի մասին, այդ թեմայով պաթետիկ հայտարարություններ են հնչում, բայց դրան զուգահեռ ստեղծվում է հանձնաժողով, որը քննարկում է այդ օրերին տեղի ունեցող իրադարձությունները և փորձում մեղավորներ գտնել։ Դրան զուգահեռ վերջին երկու տարիների ընթացքում իշխանությունների կողմից տարվող բավական քաոտիկ քաղաքականությունն է Արցախյան հակամարտության կարգավորման գործընթացում էլ ավելի է հարցեր առաջացնում Արցախյան հակամարտության հիմքում դրվող արժեքների վերաբերյալ։ Եվ թերևս այս հարցերի շուրջ այսօր կզրուցենք Հոյիդա Հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանի հետ։ Պարոն Մանոյան, բարև ձեզ։ Մայիսի 9-ին բոլորս տոնելու ենք հաղթանակի օրը, Շուշիի ազատագրման օրը։ Այդ օրը և այդ հաղթանակը ինչ փոփոխություն բերեց այն ժամանակ մարդկանց գիտակցության մեջ։ Ասենք մայիսի 8-ին և 9-ին նշում ենք։ Վստահ չեմ, որ արդյոք մինչև հաղթանակը արդեն չկար մտածողության մեջ փոփոխություն, հոգեվիճակի մեջ փոփոխություն, որովհետև մեր այն ժամանակվա պատասխանատու այդ առնվազն դաշնակցության պատկանող զինված ուժերի պատասխանատու Հրանտ Մարկարյանը ասում է, որ մենք հաղթեցինք գրիվը, որովհետև հոգեպես արդեն հաղթած էինք։ Եվ սա կարևոր է, կարևոր հանգամանք է, որովհետև ձեր ներածականի մեջ որոշակնարկներ արեցիք նաև այսօր եղած 2016-ի գրիվների մասին այդ խորհրդանական հանձնաժողովին և այլն, դժբախտաբար վստահ չեմ, որ այսօր այդ նույն ոգին տիրում է մեր զինված ուժերուն, անշուշտ այսօր մեր զինված ուժերը այն չեն, ինչ 92-ին ունեինք զինված ուժեր, այսօր արդեն ձևավորված պաշտպանության բանակ ունենք և այդ բանակը շատ ավելի մարդական ոգով լեցում պետք է լինի, քան այսօր կարծես թե է, բայց վստահ եմ, որ 92-ին, եթե մինչև Շուշի այդ ոգին արդեն գար երում էր, Շուշիի հաղթանակը շատ ավելի մեծացրեց և դա ոչ միայն կրվող տղաների մոտ, բայց ընդհանրապես հասարակության մոտ։ Ես կասեի Շուշին Սարդարաբատների, Սարդարաբատի Բաշաբարանի Ղարաքիլիսայի շարունակությունն է և մի բահ, եթե պատկերացնենք, որ չլիներ Շուշի ազատագրումը, մենք այսօր այստեղ այս վիճակում չենք լինի, լավ իմաստով այս վիճակում, որովհետև առանց Շուշիի ազատագրման արդեն Ստեփանակերտը ձունգի գալու ընթացքի մեջ էր, այսինքն կոնե ժողովուրդը, որ ես հիշում եմ, մենք Շուշիի ազատագրումից մի քանի շաբաթ անց հասանք մայիսի վերջ Ստեփանակերտ, ժողովուրդը նոր տաքստոցներից դուրս էր գալիս և երեխաները և այլն, այսինքն այդ վիճակն էր և անպայման գործնական իմաստով ևս ասեցի, մենք այսօր չենք ունենա այն, ինչ ունենք Արցախում։ Պարոն Մանոյան, այդ համատեքստում կարող ենք ասել, որ Արցախյան պատերազմը, մեր տարած հաղթանակը մեր ինքնագիտակցության կերտման կարևոր մասերից մեկն է։ Անպայման, որովհետև դա արդեն վերեց մեր մոտ մեկ ինքնագիտակցություն, որ մենք ոչ թե միայն զոհ ենք եղել և այլն,
այլ նաև հաղթանակներ կարող ենք արձանագրել եւ դա էլ փայլուն, փայլուն հաղթանակներ։ Շուշին այդ բոլորի կարելի ասել բանալին էր։ Ճիշտ է, մինչև Շուշի փոքր գործողություններ ասած եղել են, հնարավորինս վնասազերծելու Ստեփանագերդը շրջապագող եւ Ստեփանագերդը թիրախ դարձրած Ստեփանագերդի վրա ռմբակոծող այդ հենագետերը, բայց Շուշին ուրիշ էր, որովհետև Շուշին նաև ճանապարհ բացեց հաջորդ հանքերվանների առաջ, եւ այն, որ Շուշիում կարելի եղավ հաղթել նույնիսկ կռվելուց առաջ, դա արդեն դիմացինի հոգեվիճակն է ցույց տալիս, որովհետև այն հավանականությունը, որ կարող է հանգարձ հայերը այս անգարելի մասին մտածեն, արդեն իրենց պետք եղած վախը տվել է։ Եթե այսօրվա իրականության մասին խոսենք, եթե հիմք ենք ընդունում այն հանգամանքը, որ այո, Արցախյան հակամարտությունը այդ հաղթանակը մեր ինքնագիտակցության մաս է, այդ արժեքը եւ ընկալումը Արցախյան հակամարտության եւ ընդհանրապես Արցախի, ըստ ձեզ որոշակի փոփոխություն կրում է այսօր, թե ոչ, ինչ որ փոփոխություն նկատում եք ընկալումների մեջ։ Հանգամանքների բերումով ես Հայաստանում չեմ ծնվել, զինված ուժերում սովետական կամ հայկական չեմ ծառայել, բայց ես կարծում եմ, ովքեր որ չեն ծառայել մեր բանակում եւ այսօր քաղաքական պատասխանատու պաշտոնների վրա են, հավանաբար ճիշտ չեն գնահատում այն, ինչ տեղի ունեցավ եւ այն, ինչ կարող է տեղի ունենալ, որի համար պատրաստ պետք է լինենք։ Մենք տեսանք նաև այս անձանց դարիների ընթացքում նույնիսկ մարդ, որ մասնակցել է գրիվներին, ինչ սխալ սայտակում ես ասեմ, ունեցավ Արցախյան ազդամարդը համեմատելու ինչ-որ այլ իրադարձության հետ, այդպիսի համեմատություններ պետք չէ դնել, պետք է յուրովի յուրականջուր իրադարձություն գնահատել, եւ Արցախյան ազդամարդը դրա խորհրդանիշը համարելով Շուշին, Շուշի ազատագրումը, իսկապես լրիվ նոր հոգեվիճակ է ստեղծել բոլորի մոտ, բայց վստահ չեմ, որ այսօր բոլորը այդ գիտակցությունը ունեն, այդ ըմբռնումը ունեն, խոսքը նաև վերաբերում է ինչու՞ չէ ոչ միայն ծառայազների, որոշ ծառայազների մասնակիցների մոդել, որոնք կարելի ասել սխալ ճանապարհով են գնում Արցախում կամ այստեղ, եւ վտանգի տակ են դնում այդ բոլորը, խոսքը սպանակությունների մասին չի դեպ, այլ այնպիսի վարմունքի վերաբերմունքի, որ եւ թիգունքն է թուլացնում, ինչ էր պետք է թիգունքը ճակատի չափ ուժեղ լինի այս դեպքում, որտեղ ի տարբերություն էլ չկա իրականում ճակատը որտեղա, թիգունքը որտեղա, եւ ընդհակառակը պետք է, որ մենք կարողանանք այնքան ինքնավստահ ձևով նաև մեծացնել Արցախի հանրապետության բնակչության թիվը, որ արդեն ժամանակի ընթացքում ընդհանրապես դուրս գա տարածք անցնելու մասին որևէ խոսակցություն։ Ընդհանրապես կրիտիկական մոտեցումը պատմությանը եւ անտեղի ունեցածի վերաշարադրումը այլ հայացքով նայելը բավական խնդրահարույց եւ վիճահարույց է, հա, եւ բոլոր հանրություններում, բոլոր պարագաներում որոշակի քննարկումների առիթ է դառնում։ Մենք այսօր ականատես ենք լինում նրան, որ կարծես փորձ է արվում այլ գնահատական տալ Արցախին, Արցախյան հիմնահարցին, այլ գնահատական տալ ապրիլյան իրադարձություններին, այսինքն ըստ ձեզ այն հանգամանքը ինքնին, որ ստեղծվում է հանձնաժողով, որը քննում է բոլորովին վերջերս տեղի ունեցած իրադարձությունը եւ քննում է մեղավորներ գտնելու հայացքով, ինչպես է անդրադառնում այդ մեր հաղթանակի նկատմամբ մեր ընկալումներին, եւ արդյոք սա կարող է մեզ ամրապնդող, մեզ ուժեղացնող գործոն լինել։ Տեսեք, որ զինված ուժերը միշտ պետք է քաղաքական, քաղաքացիական վերահսկողության ենթակա լինեն, հաշվետու լինեն, դա անվիճելի։ Եթե այդ ոգով լիներ
հարց չէ լինի, բայց ես գարձում եմ, սկիպ ներգարձեմ ասեցի, որ դժբախտաբար դա ազդում է վանագի, հատկապես վանագի սպայական գազմի, ղեկավար գազմի հոգեվիճակի վրա, որ վայ հիմա եթե այսպես անեմ, օրինակ հրանգեմ մինչև վերջի պամպուշտը, հանգարց կարողա, որ վերջին պամպուշտս այս գործածեմ եվ չմերնեմ, վերջը ինձի լսունների կանչեն կամ քնության կանչեն, ուրեմն այդպես չեմ անի, այսինքն այս վիճակը պետք է, որ իսկապես կարելի լինի փոխել, այն, որ այդ քնությունը պետք է, որ հավանաբար կատարվեր բոլոր մեծ նման գործողություններից հետո, հավանաբար դա պետք է, որ մեր դասական այսպես ասած գարկը լինի, բայց ոչ մեղավոր փնտրելու, պարզապես տեսնելու, որ ինչ լավ արել ենք, ինչ վատ արել ենք, սխալների վրա սովորելու նպատակով, որովհետև այնպես չէ, որ այն ժամանակ ոչ ոք կարգապահական պատիժների չի ենթարկվել բանակում, ենթարկվել են, բայց բերել ես անձնապես իսկապես ոչ մեկին էլ չեմ ճանաչում, ես երևույթ եմ գնահատում, բերել այդ մարդկանց պաշտոն տալ, որովհետև նախկիններից դժգոհ էին, քանի որ պատիժվել էին, դա արդեն ուրիշ բանի մասին է խոսում. Չեմ ասում, որ անթերի ա եղել ամեն ինչ ընդհակառակը, մենք էլ մինչև 2016 բարձրացայնել ենք, և բարձրացայնել ենք, և ոչ հրապարակայի մեր տեսակետները, մտահոգությունները հայտնել ենք առ-որ անգե բանակի զինված ուժերի պատրաստվածության մասին, և այն փաստը, որ 2016-ի շատ կարճ ժամանակ անց շատ բան փոխվեց, նշանակում է կարելի էր փոխել, բայց իսկապես պետք է մենք կարողանանք վերականգնել, եթե շատերը չեն հիշում Շուշիի ժամանակ այդ խանդավառությունը, կոնե 2016-ի ապրիլյանից հետ, ապրիլյանի ժամանակ և հաջորդող օրերին, շաբաթներին մինչև ԲԲԾ-ի գրավումը, մեջտեղ եկած պարակտումը, ստեղծված հոգեվիճակը հասարակության մեջ և այդ ճամփով նաև մեր զինված ուժերի վրա, որովհետև երբեք պետք չէ բացառել, որ մեր երկու հարևանները ցանկացած պահի կարող են նման անմիտ քայլերի դիմել, անկախ որ արդյունքը ինչ կլինի, պատերազմ միշտ էլ վատ բան է։ Այս համատեքստում, եթե անդրադառնանք բանակցային գործընթացին և այսօր Հայաստանի կողմից տարվող քաղաքականությանը, բոլորովին վերջերս երկու օր առաջ արտգործնախարարը ազգային ժողովում փորձեց բանաձևային ներկայացնել Հայաստանի դիրքորոշումը կամ ինչպես ինքը բնորոշեց այն կոնսենսուսը, որը առկա է հասարակության մեջ Արցախյան հակամարտության վերաբերյալ։ Արդյոք դուք նույնպես կիսում եք այն մոտեցումը, որ սա կոնսենսուս է, և ինչպես եք ընդհանրապես վերաբերում այդ հնչեցված բանաձևին։ Տեսեք, մեկ բան պետք է անպայման կարծում եմ արձանագրենք, որ այս իշխանությունները փորձում են փոխել բանակցությունների պարադիգման, ինչպես որ կար, և որ իրենք իշխանության եկան, բայց դա անում են ոչ բավարար ճիշտ ձևով, որոշ բաներ ասում են, իմ նախարարը երկու օր առաջ էլ ասեց, երեկ էլ ասեց, վարչապետն էլ երեկ ասեց, նախարարը ուրիշ արիտներով էլ ասել, վարչապետն էլ ասել, նախարարի վերջի այսպես հրապարակայինը, որ ինքը երկու օր առաջ ասածների մեջ հաջախղում էր անում, դեկտեմբերին Բրատիսլավայում ՀՀԿ-ի արտգործնախարարների ժողովի ժամանակ էր, մենք այն ժամանակ էլ ասեցինք, որ այս իշխանությունները, հստակ երևում է, որ այս իշխանությունները չունեն իրենց մտքում, բարդատիր չոր հայտարարեն, բարձը չի կարելի կորազմովարդյունը բացել բոլորին ցույց տալ, բայց հետևողը պետք է կարողանա հասկանա, որ այս մարդիկ ինչ են ուզում անեն, հստակ ռազմավարություն չունեն, սա է պրոբլեմը։
Այսինքն վարչապետ ասում է իմ ասածներից ոչ մի ստորագետ փոխելու կարիք չեմ զգացել 2018-ի մայիսի 8-ից ի վեր, հա կարելի է որ ստորագետ փոխելու, բայց հակասական բաներ կան, չէ՞ ասված դեր բազմաթիվ։ Եվ ուրեմն պարզ է որ այդ ռազմավարության բացակայությունը խնդիր է, արտգործ նախարարի ասածներից մեկը նաև որ պատերազմի հավանականությունը քիչ է, որովհետև դա դրա լեգիտիմ հիմքը ունի, հիմնավորումը ունի Ադրբեջանը, դրանով պատերազմ չես կանգնեցնի, եթե ինքը մտածի Ալիևը կամ Ադրբեջանի ցանկացած ղեկավար մտածի որ մենք ամեն ինչ կորցնում ենք այս ընթացքով, նավտիկին ընկել է վիրուս, SNN ոչինչ չկա, պիացա էլ անենք, կորցնելիք չունենք մեկը, կարող է անի, այսինքն դա չէ որ անպայման պիտի կանգնացնի, դրա համար էլ միշտ պետք է մենք եւ իրական, այսինքն մեր զինված ուժերը պատրաստ լինեն ցանկացած պատերազմի, եւ մենք որպես հասարակություն ոչ միայն Հայաստանում ապրողներս, նախ Հայաստանում բնակվողներս, բայց ազգովի պետք է պատրաստ լինենք, որ միշտ էլ կարող է պատերազմ լինի, բայց դա չէ մեզ կանգնացնի որ մենք փորձենք մեր բոլոր այլ խնդիրները լուծել, զարգանալ, առաջ գնալ, մեր մոտեցումը հենց դա է սկսվում եղել արդեն 10 տարուց ավել է ի վեր կարելի ասել, զարգանալ առանց զիջելու, մենք զիջելու բան չունենք, հիմա կարող են ասել եթե զիջելու բան չունենք ինչի եք բանակցում, մենք բանակցում ենք որ վերջը թղթի վրա բերենք այս բոլորը, դա էլ ուրիշ խնդիր, որ եւ վարչապետի ասածների մեջ, բայց առավել ևս նախարարի ասածների մեջ երևում է որ կարծեք թե մենք Արցախի ժողովրդի արդահայտված կամ արդահայտությունը չենք ճանաչում եւ սպասում ենք որ մինչ խանգրվան պիտի կա որ կամ արդահայտությամբ կարգավիճակը պիտի լուծվի, դա միջնորդների տեսակետը կարող է լինի, որոնք չեն ճանաչում որ փաստը որ Արցախը արդեն իր կամքը արդահայտել է և 91-ի հանրակրվեով, և 2006-ի սահմանադրության հանրակրվեով, և 2017-ի, սա նվազագույնն է, որ ժողովուրդը իր կամքը արդահայտել է Ադրբեջանից դուրս անկախ բնակվելու, վերջնել ցանկացած հետ կարող է միություն անի, այս դեպքում Հայաստանի Հանրապետությանը, ուրեմն գլխավոր կետը, որ բացակայում է այս իշխանությունների արցախյան քաղաքականության գծով, դա հենց այդ փաստը իրենք ճանաչել, դա ինչ որ իմաստով նշանակում է բարձրացնել Արցախի Հանրապետության Հայաստանի կողմից ճանաչման աստիճանը, որովհետև կարելի չէ ասել չի ճանաչել, երբ որ վարգ ենք տանիս մինչ պետական եւ այլն, եւ երկրորդ ընդհակարակ այդ ուղղությամբ աշխատանք տանել Ադրբեջանի միջազգային ճանաչման, ճիշտ, որովհետև դա է միակ ճնշումի ձևը Ադրբեջանի վրա, այստեղ հասկանում եմ որ շատ դժվար է լինելու մեր գործը, մենք առանձին որպես գազմագերպություն աշխատում ենք, բայց դա հերիք չի Արցախի իշխանությունների հետ, դա էլ հերիք չի, մի հատ պետություն, առնվազն մի հատ պետություն, որպեսի չասեն, մարդ չասի որ Արցախի Հանրապետությունը կամ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը չի ճանաչված ոչ մի պետության ներառյալ Հայաստանի կողմից, այս վերջինը չասեն, պետք է որ Հայաստանը շատ ավելի ակտիվ աշխատանք տանի, ասում եմ դժվար է լինելու, պարզապես որովհետև միջնորդները դեմ են հանդես գալու եւ այլն, բայց չէ որ դրան հասնելու փուլային ճանապարհ կա, այսինքն կան քայլեր որոնք կարող են աստիճանաբար տանել Հայաստանի կողմից ճանաչման, առաջի քայլը պետք է լինի Հայաստանի Արցախի Հանրապետությունների միջև ռազմական համագործակցության պայմանագրի ստորագրություն, սա ոչ թե որ Հայաստանը նոր բան պիտի անի, որ մինչ հիմա չի անում, եղած ամրագրենք դե յուրը, ճիշտ օրենքով, որովհետև չկա, դա չկա, եւ շատ հարցումներ կան, ոչ միայն հարցատումներ, դիմացի կողմը Ադրբեջանը ասում է որ մեկա դու ես գրավել, քո զինվորն է եկել ծառայում է իմ սահմանին, Արցախի մասին է խոսքը, եւ էլ ինչ Ղարաբաղ, Մարաբաղ ասում եք բանակցության կողմ դառնան, մեկա դու ես գրավողը, ես քո հետ խոսեմ, սա ամենաբարձ բանն է, բայց բազմաթիվ ուրիշ խնդիրներ կան, որոնց մի մասը մասնագի ունեցել են, մայ օրինակ նախարարը այս վերջի օրերի ընթացքում ասում էր որ խորտակցությունների կամ խորտակցությունների պլան ստորագրվեց Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների արտգործ նախարարների միջեւ,
Նման կան համաձայնագրեր, այսինքն ընդհանուր օրենսդրության մաս կազմող նման գետեր, բայց նաև շատ հարցեր կան, որ անպատասխան են։ Եվ պետք է որ եւ լուծում ունեն, այսինքն նույնիսկ մարդու իրավունքների պաշտպանության տեսակետից Արցախի առավելության քաղաքացին շատ բաներից զրկված է, որովհետև չէ ճանաչված, բայց Հայաստանի հետ նման պայմանագիրը կարող է հնարավորություն տալ։ Ամենաբարձ, ամենաբարձ, ես հիմա արդակախտի մասին կովազան չեմ անելու, բայց Արցախում շրջանավարտ աշակերտը, արտերկրում սովորելու ուղղամ ուսանողը չի կարող արտերկրում իր ուսումը շարունակի, որովհետև չեն ճանաչում, հիմա լավ այդտեղ անելիք կա։ Եվ ուրեմն այդ պայմանագիրը ճիշտ է նաև մեկ քայլ ևս, մեկ աստիճան ևս կբարձրացնի Հայաստանի կողմից Արցախյան գաղթյան ճանաչումը։ Եվ դա է միակ քաղաքական ճնշումի ձևը Ադրբեջանի վրա, որ հասկանա, որ չի կարելի սենց, այսինքն աշխարհն էլ բնականաբար անարդար է, այս պետք չէ ողբանք եղել Քոսովոյի դեպքում 2 տարի, ընդամենը 2 տարի միջազգային համայնքը տվեց Սերբիային, ասեց չէ, արդեն Սերբիան մեկ է, պարզ է, որ տեսակետը չի փոխելու, վերջ, ուրեմն Քոսովոյին մենք ճանաչում ենք, հիմա աշխարհը այդ իմաստով կարելի ասել երկուսի է բաժանված, իմաստը ճանաչում է, մյուսը չի ճանաչում, ոչինչ, մեզ 5 հատ պետություն էլ ճանաչի, հերիքա, որ մենք հաջորդ հանքրվանին անցնենք, հաջորդ փուլին, միացում հայտարարենք, վերջանանք, եւ որը Շուշիի խորհուրդն է կարելի ասել, այսինքն իսկապես առանց Շուշի մնացած մեր այդ սահման չասեմ Արցախ աշխարհի եւ Հայաստան աշխարհի այս մասի միացումը ֆիզիկապես չէր լինի առանց Շուշի ազդակության։ Պարոն Մանուան, դուք սկզբում նշեցիք, որ գործող իշխանությունների քաղաքականությունն է փոխել այն պարադիգմը, որը գոյություն ուներ նախորդ իշխանության օրոք, բայց միաժամանակ չունեն ռազմավարություն, այսինքն կարող են արձանագրել, որ քանդել հինը, սակայն թե ինչ ստեղծել դրա փոխարեն չկա պատկերացում, եւ ինչ արժեքների վրա է ըստ ձեզ կառուցվում ներկայիս քաղաքականությունը, եւ արդյոք այդ հաղթող ժողովրդի հաղթանակը ամրագրելու եւ առաջ տանելու այդ քաղաքական գիծը կա այսօր տարվող քաղաքականության եւ հայտարարությունների մեջ։ Ես կասեի մտավորական մագարտակի գա, բայց քանի որ գործնական մագարտակում իրենք ոչ մի ձևով էլ չեն առնչվել, բացի 1-2-3 հոգուց, որ կա ազգային ժողովի մեծամասնության այդ իշխանության մեջ, խնդիր է, խնդիր է, որովհետև մտավորական մագարտակի վրա, որ ասում եմ, հատկապես վարչապետի մտքում կա, որ լավ, այդ վատ բան էր, մադրիդյան սկզբունքները վատ բան էին, տարածք կարգավիճակի դիմաց պարադիգմը մենք պետք է փոխենք, ասենք անվտանգություն և կարգավիճակն է խնդիրը, և պետք է որ այդ ձևով փորձենք այս հարցը լուծել։ Հիմա սա որոշ չափով այսպես ասած Հայաստանի մոտեցումն է, դեռ չեմ խոսում Արցախի իշխանությունների մոտեցման մասին, բայց դա որպեսի համոզիչ լինի նաև բոլոր, համոզի չասեմ, որովհետև մեկա չեն համոզվելու որպես դրամփանական ինչ-որ բան, այլ պիտի տեսնեմ, որ ավելի հիմնավորված ինչ, այլևս այլընտրանք պետք է տեսնեն, եւ դրա համար էլ համացայնվեն, ընդունելի լինի, բավական աշխատանք է պահանջում, բայց երեք ասում էր վարչապետը, մենք համարձակ քայլեր պետք է ձեռնարկենք, սենց վախվորած պետք է լինենք, արտգործնախարարության դիվանագիտական կորպուսի մասին խոսեց եւ այլն, բայց անկախության ճանաչման ուղղությամբ քայլերը այդ համարձակ քայլերն են, որը այս իշխանությունները մինչև այսօր չեն դարել, չեն էլ խոսում դրա մասին, բայց անհրաժեշտ է, որ կդարեն այդ հաղթանակը մենք, ես իսկապես խնդիր է ապրիլ 24-ը, ապրիլ 24, բայց օրինակ ինչու մեկ այսօր կրարում էր արել, կարելի է բացօթյա սրճարանները բացել, բայց ժողովրդին արգելել մայիսի 9-ին գնալ Երապլու, դա ինչի մասին ենք խոսում, կարելի է կարգավորել, չէ, ամեն ինչ, ամեն ինչ կարելի է ասել, որ ինչ գիտնամ, իմացեք, որ այդտեղ նախ խմբով չեք կանգնելու, իրարից 1 մետր, 2 մետր հեռու եք կանգնելու, սա, այդ բոլորը, բայց կարելի է կազմակերպել, այսինքն այս միջոցառումները չանելն էլ
կարող է ինչ որ լավ, չեմ գիտեր, եթե այս անգամ անելու են հերուստացույցով բոլորս նայենք, բայց դա հերիք չի, դա կարող է ինչ որ որակ ավելացնի, բայց չի կարելի փոխարինել, գնալ Շիրիմին ծանոթ անծանոթ մեզ անծանոթ զոհվածի Շիրիմին հարկանք մատուցել, այդ մտնոլորտը տեսնել ծնողներին, հարազատներին, որ որը կարևոր է նաև երիտասարդների համար։ Անշուշտ, հպարտությունը եթե նույնիսկ կա, եւ ի վերջո զավակ կորցրել են, այսինքն հպարտությունը իր հերթին, բայց զավակ կորցնել, զավակ կորցնել է։ Ուրեմն այս բոլորը այդ մտնոլորտը ստեղծելու խնդիր է, որը չկա այս իշխանությունների մոտ։ Շատ լավ, պարոն Մանոյան, շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Հոյիդա Հայդատի և քաղաքական հարցերով գրասենյակի ղեկավար Գիրո Մանոյանի հետ այսօր զրուցեցինք Շուշիի ազատագրման և Արցախյան հակամարտության մասին։ Նախապես շնորհավորում եմ ձեզ հաղթանակի օրվա կապակցությամբ, ավարտում ենք հետգրությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։Великая Отечественная война, которую вел советский народ против немецко-фашистских захватчиков, победоносно завершилась. Մայիսին մենք տոնում ենք հաղթանակի օրը, որը հաղթանակ էր ֆաշիզմի դեմ 1945 թվականին։ Որը հաղթանակի տանող բեկումն էր Շուշիի ազատագրումը ադրբեջանական ագրեսիայից 1992-ին, և հաղթանակ էր մեր սեփական ճակատագրի նկատմամբ, քանի որ ստեղծվեց Արցախի բանակը։ Շուշին ազատագրելու օրը սովորաբար նշում են մայիսի 9-ին, բայց այդ ամսա թիվն ավելի շուտ խորհրդանշական է։ Եվ ազատագրումը շրջանի Շուշվա Բայա է պահպանյա, սուպ է պատվական խաչիվը քորի խաղավության։ թվականի մայիսի 8-ին գրոհով վերցրեցին Շուշին։ Այդ օրը Ղարաբաղյան պատերազմի պատմության մեջ կհիշվի որպես բեկումնային օր։ Հենց այդ օրն է սկսվել հարսանիք լեռներում օպերացիան, որը բեկեց ոչ միայն Ղարաբաղյան պատերազմի ընթացքը, այլև մեր հոգեբանությունը։ Մենք գիտակցեցինք, որ հաղթանակի համար էական քանակական և ռազմական առավելությունը չէ, դա ապացուցեցինք նաև 2016-ին ապրիլյան պատերազմի օրերին։ Հայրենական մեծ պատերազմին մասնակցել է 600 000 հայ, որոնցից 300 000-ը խորհրդային Հայաստանից 200 000 հայ հերոսաբար ընկել է ռազմիդաշտում։ Շուրջ 70 000 հայ պարգևատրվել է մարտական շուքանշաններով ու մեդալներով։ Խորհրդային միության հերոսի բարձր կոչման է արժանացել 103 հայ։ Հայ ժողովուրդը հայրենական մեծ պատերազմի ժամանակ տվել է 64 գեներալ, 5 մարշալ։ Պատերազմից հետո գեներալի կոչում է ստացել մարտական գործողությունների մասնակից ևս 83 հայ սպա։